Parevtsez Aremadian Hayastani pedagan herustadesutyan yeteri lureru hertsakan togarkumne aisor yeterov michotsarum Mandelio Napoli mech yevromiutyun Hayastani hamar garevor portsengere Ararat Mirzoyan herabaratveren arachin lusanegarnere suryagan tanagey gome azadakrvats Khan Sheikhuni Fransani mech Britanian madatiren Giyoti katnazhogovi Irani hartsov miasnagan tsagadov hantest galu Թերքական մամուլին զայրացուցերը հայրութեմ գադարված ցեղասպանության մասին, իսկ այցի հեղինակներու կիրքը, վարակավանքը հովանավորներու կարիքն ունի։ Արեմդյան Հայաստան, բրովան ցամակահանման 75-ամյակի շրջանակները ներս անցյալ ուրբաթ, Ֆրանսիայի եւ Արեմդյան Հայաստանի թրոշակագիրներու ներկայությամբ եւ Վրեժի Աբրահամյանի, նախագահ Արմենակ Աբրահամյանը մասնակցեցավ Մանդելիո Լանապուլի մեջ հիշադակի արարողության, հարկանկի դուրք մատուցելով մարդի թաշտին ինգած խիզախ մարդիկներուն։ Արարողությունը գազմագերբեր էր Մանդելիո Լանապուլի քաղաքապետարան ու թրոշակագիրներու նախագահ Ժան Ժակին, քաղաքապետ Սեպաստիան Լերոյի պատվավոր նախագահության ներքո, քաղաքապետ ելույթը ինչպես միշտ հոյակաբեր, մեջբերենքանոր խոսքեն, ազատությունը սպարելու արժեք չէ, այլ բահբանման արժեք, որ կբահանչի ամենօրյա պայքար։ Օգոստոսի 23-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ընդուներ է Հայաստանի Հանրապետության ներս իր դիվանագիտական առաքելությունը ավարտող Եվրոպական միության պատվիրակության ղեկավար Թեսպան Պյոտր Սվիդալսկին։ Խորհրդարանի ղեկավարը նշել է, որ շատ ուրախ է գրգին հանդիպելու Թեսպանին, ով այս տարիներու ընթացքին իր կորձնեությամբ ապացուցել է, որ Հայաստանի իրական բարեկամն է։ Արարատ Միրզոյանը ավելացրել է, որ իրեն համար շատ հաջելի էր համագործակցելը Թեսպան Սվիդալսկիի հետ։ Հանդիպման ավարտին ասկային ժողովի նախագահը վերահաստատել է, որ Եվրոմիությունը Հայաստանի համար կարևոր գործընկեր է եւ մենք պիտի շարունակական չանկեր կորձացրենք Հայաստանի Հանրապետության Եվրամիության համացայնակիրի վերջնական բավերացման եւ համատեղ օրակարգի մնացյալ ուղություններով նոր հաջողություններ գրանցելու ուղությամբ։ Սուրյոզին ված ուժերու գլխավոր հրամանատարությունը հայտարարել է, որ իրենք իրենց վերահսկողության տակ վերցուցել են Խան Շեյխուն քաղաքն ու համայն հանքի հյուսիսին գտնվող շարք մփնագավայրեր, որոնք առաջ կգտնվեին քրոհայիներու վերահսկողության ներքո։ Մինչ ազատագրումը քաղաքը կհանդիսանար Իդլիբի զինյալներու առանցքային հենագեդերն մեկը։ Բացի այդ, սուրյական բանակը ազատագրել է համայն հանքի հյուսիսին գտնվող 4 քյուղ՝ Քաֆրզեդա, Ալլադամինու, Լատմին եւ Թելֆաս։ Հայտնի դարձել է նաեւ, որ սուրյական զորքերը շրջապատել են Մուրեքի մեջ գտնվող թրքական զորքերու Թիդագեդը, արգելափակելով զայն։ Միևնույն ժամանակ, ինչպես հաղորդել էր ԶԼՄ-ները, Անկարան արդեն հայտարարել է, որ մտադիր չէ ուժերը դուրս բերելու Սուրյո Հյուսիսարևմտյան որևէ Թիդագեդեն։ Ֆրանսիան եւ Մեծ-Բրիտանիան մտադիր են Ջիոթի կատնաժողովին Իրանի հարցով միասնական ճակատով հանդես գալու։ Reuters-ը, վկայակոչելով բրիտանական թիվանագիտական աղբյուրը, գահայտնել որ Լոնդոնը դժվար թե փոխե իր մոտեցումը Իրանի հարցով։ Հակառակ վարչապետ Բորիս Ջոնսոնի եւ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի հանդիպման կարևոր է բահբանել Եվրոերիագի միասնությունը Իրանի հանդեպ, ասել է ֆրանսացի Բաշտոնյան, մինչդեռ բրիտանական աղբյուրը հայտնել է, որ Բրիտանիո կարծիքով 2015 թվականի իրանական միջուկային համացայնակիրը լավագույն երաշխիքն է, որ Թեհրանը միջուկային զենք չստանար։ Ուրբաթ օր Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պիտի հանդիպեր Իրանի արտաքին գործոց նախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆի հետ, միջուկային համացայնակիրը փրկելու չանկերու ետնապատկերով։ Իսրայելցի պատմաբաններն Նենի Մորիսի եւ Թրոր Զիևի համահեղինակությամբ 2019 թվականի ապրիլի 24-ին լույս տեսել է 30 տարվա ցեղասպանություն, Թուրքիո-Քրիստոնյա փոքրամասնություններով ոչնչացումը վերնակիրով Քիդահետազոտական քիրքը, որուն անդրադարձել է նաեւ թրքական մամուլը։ Սույն քիրքի հրադարակմամբ զբաղվել է ամերիկյան Հարվարդ համալսարանի հրադարակչությունը, կփոխանցի Արմենի Հաբերը։ Քիրքին մեջ կնշվի, որ Օսմանյան գասրության եւ Թուրքիո Հանրապետության իշխանություններու հրամանով գոդերվել են շուրջ 4 միլիոն հայեր, հույներ եւ ասորիներ, իսկ քիրքի հեղինակներու խոսքով բազմաթիվ թրքական արխիվներ իրենց համար անհասանելի եղած են, անոնք մասնավորապես ցանկացել են օգտվել Թուրքիո գլխավոր շտաբի ռազմական, պատմական եւ ռազմավարական հետազոտություններու արխիվեն, սակայն վերջինս փակ եղած է հետազոտողներու համար։ Քիրքը բաժնված է 3 մասի, առաջին մասին մեջ ներառված են մոտ 200 000 քրիստոնյա հայերու չարտը 1894-1896 թվականներուն, երկրորդ մասին մեջ ավելի մեծածավալ դեղահանություններն ու գոդորածը, որն սկսեցավ 1915 թվականին եւ ջանցվեցավ որպես ցեղասպանություն։ Երրորդ մասին մեջ մնացած քրիստոնյաներու արդաքսումը 1919-22 թվականներուն, զոր թուրքերը գանդվանեն անկախության պատերազմի դարիներ, քիրքին մեջ դիտարկված է նաեւ մոտ 250 000 ասորիներու ճակատագիրը։
Արևմտյան Հայաստանի Վան քաղաքին ընդամենը 10 կիլոմետր հեռավորության վրա Էրեք լեռան փեշերուն գտնվող վայրը կանվանեն Հետի քիլիսե, 11-րդ դարու սկիզբին մնացած կառույցը ներկայիս կգտնվի Հուքարը Փակրաճը գյուղի տարածքին։ Վարակավանքը, որուն անունով գոչվի դեղանքը, կառուցվել է այդ ժամանակաշրջանի Վասպուրականի հայթակավորի կողմէ, ժամանակի ընթացքին ան ընդարձակվել է եւ ընդգրկել է մեկը մյուսից 7 եկեղեցի։ Վանքին մեջ որու ներսն ու թուրսը դարբեր են եւ որ 2011 թվականին դեղի ունեցած երկրաշարժեն վնասվեր էր, արչեւի աշտարակն ալ քանդվեր էր, բարձունական վերականգնման աշխատանքներ չեն կատարված։ Եկեղեցի բադերուն արգավարբետորեն կատարված զորմնանկարները դարի է դարի ավելի կխամրին։ Վանքի խնամքը այժմ ստացներ է քյուղի իմամի որդին, որու համար առանց պետական աջակցության բավական դժվար է պահպանել վանքի ամբողջականությունը լավ վիճակով։ Անոր գարձիկով վարկավանքը պահպանման համար անհրաժեշտ է բարեկորձներու աջակցությունը։ Այսօրվա համար նախադասած ենք այս կանը։ Հաջորդին ցեզիկը ներկայացնենք Հայաստանի ազգային ակադեմիական կապելլա գալի երգ ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերը կներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։